Եվ շատ կարճ, որովհետև մենք առանձնապես ասելիք չունենք։ Ներկայացված միջնորդությունը ակնհայտ անհիմն է և ծառայում է ակնհայտորեն ոչ դատավարական նպատակի։ Միջնորդությունը դարձյալ հիմնված է ձեր դատավարական գործողությունների կապակցությամբ անհամաձայնությունների վրա։ Խնդրում եմ ինքներդ հաշվել, թե նմանօրինակ քանի ինքնաբացարկի միջնորդություն եք քննարկել և այդպիսի հետևողական վարքագիծը շարունակաբար ձեր գործողություններից, յուրաքանչյուրից հետո, որի հետ պաշտպանության կողմը համաձայն չէ, ինչի է հանգեցնելու։ Շատ ակնհայտ է, որ յուրաքանչյուր դատավարական վարքագիծ, որը դատարանը դրսևորում է, և դրա հետ չհամաձայնվելու սուբյեկտիվ պատճառ ունի պաշտպանության կողմը, դրան հաջորդում է ձեր ինքնաբացարկի միջնորդությունը։ Երբեմն այդ միջնորդությունները ընդմիջվում են մեղադրողներին բացարկներով կամ դատական նիստը չեղարկելուն ուղղված այլ բնույթի գործողություններով։ Հագել դատարան, իրավունքի չարաշահման վերաբերյալ մենք նախկինում միջնորդության մեջ երկար խոսել ենք։ Փաստարկները, հակափաստարկները, որ եղել են, հիմնականում վերաբերել են նրան, որ դրա վերաբերյալ իրավակարգավորումներ չկան, և դատարանն էլ կարծեք թե ի վերջո համաձայնել է դրան։ Վճռաբեք դատարանը իր իրավական դիրքորոշումներից մեկում հստակ սահմանում է, թե ինչ օրինակներ կարող են ունենալ իրավունքի չարաշահումները։ Հարցը քննարկելով ողջամիտ ժամկետում գործի քննության կոնվենցիոնալ իրավունքի շրջանակներում, Վճռաբեք դատարանը արձանագրում է հետևյալը. Առանցքային նշանակություն ունի այն հանգամանքը, թե արդյոք անձը չարաշահել է իր դատավարական իրավունքները։ Որպես օրինակ կարող են լինել այն դեպքերը, երբ անձի վարքագիծը հանգեցնում է դատական նիստերի պարբերաբար հետաձգման, այդ նպատակով անձը ներկայացնում է միջնորդություն դատական նիստը հետաձգելու և գործի նյութերին ծանոթանալու վերաբերյալ, ընդ որում որոշ դեպքերում ամբողջությամբ գործի նյութերին նախաքննության ավարտին ծանոթացած լինելու պայմաններում, ներկայացնում է բացարկի և ինքնաբացարկի միջնորդություններ, հանդես գալիս հայտարարություններով, փոխում կամ հրաժարվում պաշտպանից, խախտում դատական նիստի կարգը, անարգալից վերաբերվում դրսևորում դատարանի նկատմամբ։ Միաժամանակ հարկ է ընդգծել, որ իրավական պաշտպանության միջոցներից բարեխղճորեն իր նպատակային նշանակությանը համապատասխան օգտվելը չի կարող գնահատվել որպես շահագրգիռ սուբյեկտների կողմից գործի քննությունը դանդաղեցնող վարքագծի դրսևորում։ Այս դիրքորոշումից շատ ակնհայտ է, որ Վճռաբեք դատարանը խոսում է իրավունքի չարաշահման այնպիսի դրսևորումների մասին, որոնք իրենցից դատավարական գործողություններ են ներկայացնում, այդպիսիք են և բացարկը, և ինքնաբացարկի միջնորդությունը, և հայտարարություններով հանդես գալը։ Բայց գլխավոր չափանիշը նա է, որ այդ դատավարական գործիքներից օգտվող անձը ունենում է այլ նպատակներ, քան կարող է հետապնդել կոնկրետ դատավարական գործողությունը։ Հիմա հետևողականորեն քննարկենք, թե կոնկրետ այս դեպքում և սրան նախորդած նույն տրամաբանությամբ եղած դեպքերում արդյոք եղել են այդպիսի նպատակներ, թե ոչ։ Այստեղ նորից եմ կրկնելու, որ ձեր վերաբերյալ ինքնաբացարկի բոլոր միջնորդությունները կառուցվել են ձեր դատավարական գործողությունների կապակցությամբ անհամաձայնությունների շուրջ և դրանց հիման վրա։ Այսօր ինքնաբացարկի միջնորդություն ներկայացվել է այնպիսի հիմնավորումներով, որին մի քիչ նման հիմնավորումներով իմ կողմից Մխիթար Պապոյանի ինքնաբացարկի միջնորդություն ներկայացվելու ժամանակ նույն անձին կարարկում էին դրա դեմ։ Այն դեպքում, երբ Մխիթար Պապոյանի դեպքում խոսքը գնում էր դատավոր Մխիթար Պապոյանի կողմից առերևույթ, առաջին այցանի դատարանում Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ դատական ակտ գրելուն, խափանման միջոցի վերաբերյալ, այն ժամանակ նույն անձին փաստարկում էին, որ Մխիթար Պապոյանին հայտնված իմ ինքնաբացարկի միջնորդությունը ներկայացված հիմնավոր չէ, երբ կրկնում եմ, վերաբերում է շատ կարևոր հարցի, վերաքննիչ դատարանում քննարկում են խափանման միջոցի հարց, և կա հարուցված գործ այն հանգամանքները շոշափող, որ միգուցե Մխիթար Պապոյանը գրել է առաջին այցանի դատարանում այդ պահին իր կողմից
վերանայման ենթակա դատական ակտ կամ նույն բնույթի, նույն բովանդակության։ Այսօր ձեր հետ, ձեր մասնակցությամբ, ձեզնից դժգոհության հիման վրա, ձեր գործողությունների մեջ հանցակազմ տեսնելով կամ չտեսնելով, դա ինքն քննարկելու հարցը չի։ Ձեր կապը հարգել դատարանին ընդդատում եմ։ Այս կապակցությամբ առարկություններ ներկայացնող պաշտպանները այսօր ներկայացնում են դրանից էականորեն տարբերվող, բայց նման մի բանի վրա հիմնված ինքնաբացարկի միջնորդություն։ Ձեր վերաբերյալ հաղորդում ենք ներկայացրել, հետևաբար դուք չեք կարող քննել այս քրեական գործը։ Ես վստահ եմ, որ եթե հանկարծ դատավորի փոփոխություն տեղի ունենա եւ պաշտպան Էրիկ Ալեքսանյանի կողմից շատ ընդունելի դատավորես գործը քննի եւ ես հանցագործության վերաբերյալ հաղորդում ներկայացնեմ ու գամ ինքնաբացարկի միջնորդություն ներկայացնեմ, Էրիկ Ալեքսանյանը նույն կերպ պարզճակատ այսօր այդ օրը առարկելու է այդ ինքնաբացարկի միջնորդության դեմ։ Սրանք եւ դրան շահաջորդած Արմեն Գևորգյանի ակնհայտ ոչ դատավարական գործողությունները վկայում են այն մասին, որ այս միջնորդությունները դատավարական նպատակներ չունեն։ Ես կողմնակալության եւ անկողմնակալության վերաբերյալ ընդամենը մի բան եմ ասելու։ Ուրեմն այլ դատարանում Արմեն Գևորգյանի արած հայտարարությունների նման հայտարարություններ անելու դեպքում դատարանը երբեք այդքան հոգատար չի լինում նրան ներկայացված միջնորդության կապակցությամբ դիրքորոշում ներկայացնելու հնարավորություն տալու հարցում։ Դուք մոտավորապես 4 անգամ Արմեն Գևորգյանին համոզում եք, որ ինքը դատավարական, բայց ելույթ ունենա։ Իսկ ինքը հետևողականորեն հրաժարվում է դատական նիստը ծառայեցնում քաղաքական հայտարարության։ Բայց դատարանը շարունակում է հոգատար լինել Արմեն Գևորգյանի իրավունքների պաշտպանության նկատմամբ եւ վերջում էլի մեղադրվել, որ դատարանը անկողմնակալ չէ։ Սա իրավունքի չարաշահում է, հարգելի դատարան, սա ինքնաբացարկի միջնորդությունները ներկայացնելու իրավունքի չարաշահում է, որը հետապնդում է բացառապես այլ նպատակ։ Ընդ որում, ինքնաբացարկի միջնորդությունները ներկայացնելիս կիրառվում են նաև առանձին տեխնոլոգիական հնարքներ։ Խոսքը սկսել ակնհայտ քաղաքական հայտարարությամբ եւ դատարանին հորդորել լսել մինչև վերջ ու պարզել, թե ինչ կապ ունի դա դատավորի հետ։ Բայց մինչև այդ 15 րոպե անել քաղաքական հայտարարություններ, վերջում էլ ասել, տեսեք, մի կապ կա։ Դա միջնորդություն կամ հայտարարություն է, որը ծառայում է այդ քաղաքական հայտարարությանը, ոչ թե ինքնաբացառիկ։ Իսկ հայտարարություն անել դատարանում, թե սա քաղաքական հետապնդում է, չի կարող որևէ դեպքում արդարացնել քաղաքական ելույթները։ Պարոն Ալումյանն ասում է, քանի որ մենք հայտարարել ենք, որ սա քաղաքական հետապնդում է, մենք պետք է հնարավորություն ունենանք չէ՞ դա հիմնավորելու համար։ Այսինքն դատարանում կարելի է ասել քաղաքական հետապնդում եւ մոռանալ քրեական դատավարությունը, բոլոր դատավարական միջոցները մեղադրանքից պաշտպանվելու օգտագործել քաղաքական կարիերա արտահայտելու համար, չի կարող այդպիսի բան լինել։ Ավելին ասեմ, այն որ մեղադրանքի մեջ որևէ կերպ շոշափվում են ընտրությունները, որոնք քաղաքական գործընթաց են կամ դրա մի բաղադրիչ, դա էլ թույլ չի տալիս դատարանում քաղաքական հայտարարություններ անել։ Այն դեպքում, երբ որ արված քաղաքական հայտարարությունները ոչ մի ընտրություն բառել իրանց մեջ չեն պարունակում, սկսում են շատ հեռվից գալիս ամենավերջին նախադասության մի փոքր կապ գտնում կամ ձեր կամ մեր հետ։ Սա իրավունքի չարաշահում է, մենք գտնում ենք, որ դատարանը ինքնաբացարկի միջնորդությունը չպետք է քննարկի ընդհանրապես։ Գիտան եւ պարոն Վարդասյանը խոստացավ կարճ խոսել, հենց այսով ասելիք չկար այս ինքնաբացարկի միջնորդության վերաբերյալ։ Իրականում մենք այս գործի քննության դերևս դատական քննության նախապատրաստությամբ փուլում ենք, շուրջ 45 ամբովանդակ դատական նիստ ենք ունեցել եւ 18 ամիս շարունակ քննարկում ենք այսպիսի միջնորդությունը։ Գրեթե 6 անգամ դատարան ինքնաբացարկի միջնորդություն են քննարկել արդեն իսկ պարոն Վարդասյանի նշած հիմքերի հիմնավորումների սահմաններում, եւ այո, մեր խորին համոզմամբ
այս մարտավարությունը պաշտպանության կողմից ծառայեցվում է բացառապես ոչ դատավարական նպատակների, այլ դատական նիստերը որևէ ձև տապալելուն եւ այս գործընթացը այս իրավիճակում հայտնվելու համար։ Ամեն անգամ նույն դատական նիստի ընթացքում նույն հանգամանքի մասին մենք խոսում եւ մեր հիմնավորումները ներկայացնում ենք։ Վկայակոչվեց Վճռաբեկ դատարանի կողմից կայացված դատական ակտ, որը խոսում է իրավունքի չարաշահման մասին, այսինքն նույն փուլում, նույն հիմնավորումներով կարելի անընդհատ միջնորդություններ հարուցել եւ այս դատական քննությունը մտցնել փակուղի եւ մյուս փուլի անցնելու մասին ընդհանրապես խոսք չլինել։ Կրկնում եմ, 18 ամիս գտնվում ենք քրեական գործով դատական քննության նախապատրաստական փուլում եւ քննարկում բացառապես դատական նիստը հետաձգելու չէ հետաձգելու, նախագահող ինքնաբացարկի, դատախազների բացարկի եւ նմանատիպ միջնորդություններ։ Արդյոք դատան, մենք միջնորդում ենք արձանագրել պաշտպանության կողմից իրավունքի չարաշահման փաստը, այս ինքնաբացարկի վերաբերյալ հարուցված միջնորդությունը թողնել առանց քննության, սրա մասին մենք մեր հիմնավորումները ներկայացրել ենք, տպավորություն կստեղծվի, թե մենք նստեցինք եւ այսօր ամբողջ դատական նիստի ընթացքում լսեցինք այս միջնորդությունները եւ դրա վերաբերյալ էլ կարծիք ենք արտահայտում եւ դրա իմաստը որն էր, սա էլ մեկ գործիք է պաշտպանության կողմից օգտագործվող։ Դուք ինչ գիտեք, մենք ինչ միջնորդություն ենք ներկայացնելու, ինչ բովանդակությամբ եւ խոսում ենք շուրջ 2 ժամ նույն բանի մասին եւ հետեւաբար նաեւ այդ գործողություններով ծառայեցնում այս դատական նիստերն անհարկի ծառաբեռնելով եւ փակուղի մցնելով։ Հետեւաբար նաեւ դատանին խնդրում ենք այս գործողությունների նկատմամբ դրսեւորել հետեւողականություն եւ այս միջնորդությունները ինչ որ կերպ սահմանափակել եւ որպեսզի կարողանանք մենք հաջորդիվ դատական քննությունն ապահովել եւ ողջամիտ ժամկետներում արդար դատական քննությունը իրականացնել։ Շնորհակալություն։